Քանի որ մենք նախատեսում ենք պարոն Հարությունյանի հետ հանդիպում, նախնական ես եւ Արմեն Խաչատրյանը պարոն Հարությունյանի հետ համաձայնություններ ձեռք ենք բերել, այդ հարցերը բնականաբար կուղենք նաեւ պարոն Ջալալ Հարությունյանին։ Ես կարող եմ առաջարկություն անել նաեւ այլ պաշտոնյանի լսել։ Նաեւ երկրորդ պաշտպանական բանակի հրամանատարին Միքայել Արզումանյանին կարծում եմ, որ անհրաժեշտություն կա լսելու, քանի որ ես վերջի շրջանակ ասեմ, որ գործը դատարանում է դրա համար։ Ես նույն ձևով կարելի է միջնորդել։ Ես կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը կա, մասնավորապես փակ մասում, որովհետև այն շարկումները, որոնք որ կան հիմա Շուշիի հետ կապված, անընդունելի են, ես կարծում եմ, որ ինքը պետք է խոսի։ Շատ լավ։ Ես ձեր առաջարկան պայման կդարձնեմ քննարկման նյութ եւ եթե կան իրավական խոչընդոտներ չկան, անպայման պարոն Արզումանյանին նույնպես հրավիրենք քննիչ ազդաժողով։